սիրելի Թբիլիսի հայր, ինչպես տեղեկացաք, ընթացիկ տարվույս սեպտեմբեր 27-ին Մայր աթոռ Սուրբ Էջմիածնում ձեռամբ ամենայն հայոց վեապար հայրապետի օրտնվեց Սրբալուս Միրոնը։ Բարի սովորություն է և ավանդույթ է դարձել Սրբալուս Միրոնի օրտնությունից հետո հայ առաքելական եկեղեցու բոլոր թեմերում և եկեղեցներում կատարում են ջրօրհնյաց արարողություն։ Սիրով հայտնում եմ և հրավիրում ձեզ, որ եկող կիրակի հոկտեմբեր 11-ին Թբիլիսի Սուրբ Էջմիածին եկեղեցում Սուրբ և Ամա պատրագից հետո ձեռամբ վիրահայոց թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Վազգեն Եպիսկոպոս Միրզախանյանի կկատարվի նոր օրտված Սրբալուս Միրոնով ջրօրհնյաց արարողություն։ Հայտնում ենք և հորդորում, որ ձեզ հետ ունենաք տարաներ, ամաններ, որպեսի կարողանաք օրտնված ջուրը ձեզ հետ տանել իբրև օրտություն ձեր օջախների։ Թող Աստված օրհնի ամենքիդ, ամեն։